երազանք է, բայց շատերին նաև համախմբել է այստեղ ծնունդով Արցախից չլինելը, բայց Արցախը իրենց սրբազան հայրենիքը համարելու գաղափարը։ Այսօր, երբ ամբողջ աշխարհը տոնում է նոր տարին, երևի թե ավելի լավ տարբերակ չէր լինի Հայաստանում մնացած արցախցիների համար նշելու ամանորը, քան ուխտի գնալ մեր սրբազան նահատակների պանթեոն Եռաբլուր։ Այս երթը, որ պետք է անցնի լռությամբ և աղոթքով, մեզ հիշեցնում է մեկ բան, որ մենք ունենք միայն երկու ամուր դաշնակից՝ Աստված և մենք ինքներս։ Ուստի սիրելիներ, խնդրանքս է, որ ձեր հոգիներում, այցելելով Եռաբլուր, վերանորոգեք ձեր ուխտը և խոստում տաք մեր նահատակներին, որ մենք տեր ենք լինելու Արցախին, որ Արցախը երբեք չի լինելու այլ պետության և այլ ազգի սեփականություն, և քանի դեռ մեր այս կամքը անկոտրում է, և քանի դեռ մենք պատրաստ ենք ամանորը նշելու մեր նահատակների հետ, Արցախը միշտ է լինելու է հայկական և հայի սեփականություն։ Խնդրում եմ միասնական աղոթքով սկսենք քայլերթը, և ամբողջ ընթացքը մեր մտքում զրուցենք մեր նահատակների, մեր ընկած հերոսների հետ։